Գյումրու Շիրվանյան երիտասարդական կենտրոնում բացվեց Մարգարիտ Դյուրեջյանի անվան սրահը։ Մարգարիտ Դյուրեջյանը ամերիկահայ բարերար Ջեք Դյուրեջյանի մայրն է, որի մարդասիրական գործունեությունը մեծ ազդեցություն է ունեցել որդու բարեգործական ճանապարհի ձևավորման վրա։ Ջեք Դյուրեջյանը պատմում է, որ մայրը ամբողջ կյանքը նվիրել էր բարեգործությանը և մարդկանց օգնելուն։ 1988-ի Սպիտակի երկրաշարժից հետո Մարգարիտ Դյուրեջյանը շուրջ 10 տարի շարունակ այցելել է Գյումրի, եղել տնակներում բնակվող ընտանիքների կողքին և աջակցություն ցուցաբերել նրանց։ Դերձակուհի էր, բայց ամբողջ կյանքը նվիրած էր ուրիշներու օգնելու։ Իր խելքը, միտքը ինչպես կարող է ուրիշներուն կյանքին տարբերություն անել և օգնել։ Մոտավորապես 10 տարի Գյումրի եկավ, ինչպես կու գար, չէի գիտեր, դոմինգներու մէջ կ'ապրէր գյումրահայերու հետ, եւ մեզի կ'ըսէր, որ վիճակը դոմինգներուն, որ ապրում են, չեմ ուզեր ըսել բառը, բայց շուները նույնիսկ պէտք չէ ապրին, անչափ վատ էր, բայց միշտ զգացումներով ետ կը վերադառնար եւ կ'ուզէր շուտով ետ Գյումրի գալ։ Գյումրին սիրում էր, գյումրահայերը սիրում էր։ Մարգարիտ Դյուրեջյանն իր ծառայությունն անվանում էր «Սերը գործի մեջ», այդ գաղափարը այսօր Դյուրեջյան բարեգործական ընտանիքի գործունեության հիմքն է։ Ջեք Դյուրեջյանի խոսքով մայրը մշտապես կոչ էր անում օգնել մարդկանց և նրանց կյանքում դրական փոփոխություն ստեղծել։ Գյումրիում մինչ օրս բազմաթիվ ընտանիքներ երախտագիտությամբ են հիշում Մարգարիտ Դյուրեջյանին։ Ես իր գործն եմ շարունակում։ Առանց իրեն ես այս գործը չէի կարող շարունակել։ Ինձ միշտ քաջալերում էր, միշտ խոսում էր, միշտ մեզ ասում էր, որ ուրիշներու կյանքին տարբերություն արեք, ուրիշներու կյանքին տարբերություն արեք, you know։ Դուք բախտավոր եք, ամեն ձևով բախտավոր եք, նյութական ձևով չեմ եմ խոսում, բայց բախտավոր եք, ուրիշներուն կյանքին ա տարբերություն արեք, you know։ So ադիկա մենք մեր սրտի մեջ արինք, մեր ուղեղի մեջ արինք, եւ ես այդ գործը իրեն ուզած անում եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ կազմակերպությունէն, կամավորներէն, որ ասիկա կազմակերպած էին։ Իսկապես զգացված էի, չէի սպասում, երբ որ ասեցին։ Շիրվանյան երիտասարդական կենտրոնը Գյումրիում գործող կրթական և բարեգործական կենտրոն է։ Հիմնադրվել է 2016-ին։ Կառույցը նախատեսված է 8-ից 18 տարեկան երեխաների և պատանիների համար։ Կազմակերպում է անվճար կրթական և զարգացման դասընթացներ։ 18-ից բարձր երիտասարդների համար գործում են տարբեր ծրագրեր, այդ թվում Մինա Շիրվանյանի անվան կրթաթոշակը։ Կենտրոնը 10 տարվա ընթացքում արդեն տրամադրել է 100 կրթաթոշակ։ Եվ մենք ենք Գյումրի հանձնախմբին, պարոն Յուրեջյանը տարիներ շարունակ մեծ նվիրատվություններ է արել, եւ այս տարի որոշեցինք որպես շնորհակալություն այդ նվիրատվություններին, որպես գնահատանք այն ամեն աշխատանքին, ինչ որ պարոն Յուրեջյանը եւ մեր մյուս բարերարներն են արել, այս անգամ մեր սրահը անվանակոչել տիկին Մարգարիտ Յուրեջյանի անունով, որպես բարերար, ով երկրաշարժից տուժած ընտանիքներին շատ-շատ մեծ օգնություն եւ բարեգործություններ է արել։ Մարգարիտ Դյուրեջյանի անվան սրահում երիտասարդները հնարավորություն կունենան ավելի մոտ լինել մշակույթին։ Սրահը կծառայի մշակութային և կրթական միջոցառումներին ու գաղափարներին։